Բարև հայ մարդ։ Ես Սիմոնյան Դավիթն եմ, ես հետևում եմ իրադարձություններին, ես ողջունում եմ ցանկացած արդար պայքար, ես պատրաստ եմ առաջնորդելու, ես պատրաստ եմ ծառայելու հայ մարդուն, հայրենիքին, ես պատրաստ եմ կանգնելու ձեր կողքը։ Իմ նպատակը, որ հայ մարդը հաղթանակի։ Ես պատրաստ եմ արդար պայքարի կողքը կանգնելու, միասին պայքարելու և հաղթելու։ Ես վստահ եմ, ես գիտեմ, որ իմ գլխավորությամբ լինելու է հաղթանակ։ Իմ գլխավորությամբ։ Քանի որ ես ինձ ճանաչում եմ, ես տիրապետում եմ իրավիճակին, ես տիրապետում եմ բավականին գիտակցության, որպեսզի պայքարը տանեմ հաղթանակի։ Հայր ջան, ես ողջունում եմ ձեր պայքարը։ Ես ձեր պայքարը ողջունում եմ, սակայն շատ կարևոր է, թե ով է առաջնորդում։ Այն ովքեր որ բարձրանում են ինչ-որ հարթակի վրա խոսում են, դուք տեսեք նրանք ինչ են խոսում։ Դա շատ կարևոր է, որտեւ նրանք են, այսինքն, պրավալի տալի ընթացքը։ Ես պատրաստ եմ, ես Սիմոնյան Դավիթն եմ, դուք պահանջեք, դուք պահանջեք, հայ մարդ, պահանջեք, ես կգամ ձեր հետ, ձեր կողքը կկանգնեմ եւ կհաղթենք միասին, ես ինձ պաշտոն պետք չի, ես պաշտոնի չեմ ձգտում, ես իմ համար կարևորը մարդ մնալն է, կարևորը իմ համար մարդ մնալն է։ Ես պատրաստ եմ գալ կանգնել ձեր կողը, սակայն դուք պետքա պահանջեք, պահանջեք, որ Սիմոնյան Դավիթը գա գտնվի մեր կողքին, մեր կողքին։ Ինչպես նաև բարձրանա հարթակ և խոսի։ Ես միայն սա եմ խնդրում ձեզանից, որ պահանջեք իմ մասնակցությունը։ Հայ մարդ, ես վստահ եմ, մենք հաղթելու ենք, մենք միասին հաղթելու ենք։ Նորից կրկնեմ, որ շատ կարևոր է, թե ով է հարթակում խոսում, որտեւ ձեր արդար պահանջը կարող են, նրանք են պրավալի տալի, ձախողման տանում։ Դրա համար շատ կարևոր է, թե ով է հարթակից խոսում, ներկայացնում։ Պահանջեք իմ Սիմոնյան Դավիթի մասնակցությամբ պայքարը։